Եկեղեցու պաշտպանելու համար Սամվել Կարապետյանն է ձերբակալվել, բարերարը, այդ ձերբակալությանը ոնց եք նայում։ Ես համաձայն չեմ այդ ձերբակալություններին։ Մարդկանց այդ մարդու հայտարարությունները եղել է ուրիշ առումով, բայց տողատակեր են կարդացել էլ։ Եկեղեցին իհարկե գերագույն նպատակը, որ էլի մենք լինենք պաշտպանված։ Միշտ էլ պատմությունների ընթացքում եկեղեցին կազմակերպել է երկրի պաշտպանությունը, թե ֆինանսապես, թե զենքով, թե բարոյապես։ Եկեղեցին պաշտպանելու համար մարդուն պետք չի ձերբակալել։ Այդ ձելավոյ մարդիկ մեր երկրի սյունն են։ Ոնց կարա այդ մարդուն գործից գցի։ Նրա շնորհիվ Ռուսաստան մենք ազատ ման էին գալիս, Յարոսլավը ինքը բան ուներ։ Իսկ Նիկոլի շնորհիվ ինչ էինք անում։ Սամոն ես հավատ եմ, բայց Նիկոլին չէ։ Ես չգիտեմ, էդ արդեն իրանց հարցերն ա, ես դրան вообще չեմ կարա պատասխանել։ Նրան դեմ եմ, որ Սամվել Կարապետյանը ձերբակալված է, որովհետև նրա արած աշխատանքները, ասենք, մեր Լոռի շրջանում շատ-շատ մեծ է։ Դե, ոնց ասեմ, եթե ինչ-որ քրիստոնեության համար ինչ-որ մեկին կալանավորում են, այդ իմ համար սխալ է։ Ես շատ սխալ եմ վերաբերվում դրան, ինքը պետք է չկալանավորեր, այդ մարդը ինչ արել, որ ընդամենը ասել է, որ եկեղեցի կողքին է։ Այսինքն հիմա կարող է ես էլ ասեմ եկեղեցի կողքին է, մի քանի օր հետո ինձ է ձերբակալեն։ Շատ իզուր որ ձերբակալվել է։ Իսկ հեա ձերբակալվել։ Մեր էլեկտրական ցանցերը տվեցին Ռուսաստանին, այդ մարդը իր փողով գնաց առավ, եկավ, ոչ թանկացրեց հոսանքը, ոչ ժողովրդի նեղություն տվեց, ոչ ոչ մի բան, թե են ձերբակալել։ Սամվել Կարապետյանը ինքը շատ ուժեղ ազգասեր տղա է, ես իրան շատ-շատ եմ հարգում, շատ-շատ։ Զուտ նրա խաթր, որ հազարավոր հայեր տղեկ այնտեղ աշխատում, տուն են պահանջել։ Բայց ինքը մեղք էլ չունի։ Ինքը դրական ադեկվատ, ասենք, պատասխանը կգտնի այստեղ։ Ու ռուսը կզգա, որ հայ ազգը իրան հարգելով ազգը, կառավարությունը չէ։ Կառավարությունը դե մենք գիտենք խեղկատակ կառավարություն է, շիզոֆրենիկ կառավարություն։ Այսօր մի բան ասում եք, ուզ մի բան ասում, ինչ է նշանակում մեր կերպը փոխեն, էն փոխեն, էն փոխեն։ Թե սովետներից դուրս եք տվել, եք ասում սովետների ժամանակը մեր մաս, ախ ներողություն Սերուն ջան, Մասիս Սարը նկարած եղել մեր կերպի վրա։ Էն վաղ ավելի սուր են եղել կոնֆլիկտները։ Ինքը այդ թուրքական, ասենք, ծրագրի մեջ։ Սամվել Կարապետյանը շատ գործեր արի մեր հայ ժողովրդի երեխաների, քանի հատ, նույնիսկ մեր Սպիտակը ես ցույց տամ, նոր մանկապարտեզ ա սարքել մարդը, իրա գումարով, ում համար ա սարքել, մեր երեխեքի համար ա սարքել, ճիշտ է։ Մենակ այդ չէ։ Սամվել Կարապետյանն այնքան բաներ ուներ արած, որ ոչ մի բարերար, ոչ մի ղեկավար չի արել այդ բանը։ Դա շատ սխալ է։ Այդ մարդը մեր ժողովրդին չի թալանել, չի կեղեքել, չի խաբել, ընդհակառակը աշխատել է Սփյուռքը, ստեղծել է և իր ստեղծածից մի փայաբաժին հատկացրել է մեր ժողովրդին։ Նոր շարժում է ձևավորվել Սամվել Կարապետյանի նախաձեռնությամբ։ Լսել եք, ինչ կարծիք ունեք, հնարավոր է միանաք ինչ-որ պահի։ Ես չգիտեմ կմիանամ թե չեմ միանա, բայց որպես մարդ Սամվել Կարապետյանին ես սիրում, հարգում եմ։ Ճիշտն ասած, ճիշտ է արել Սամվել Կարապետյանը, որ նոր շարժում արել, ուղղակի ինքը որ կալանքի տակ է, չգիտեմ, էդի երկար կտևի, թե չէ, կհասնի իր նպատակին, թե չէ, էդ էլ չգիտեմ, չեմ կարող ասեմ։ Բայց եթե հաջողի, կմիանաք։ Ես այդ տենց բաների չեմ մասնակցում, չեմ մասնակցել, չեմ էլ պատրաստում, բայց ինչով կարող եմ կաջակցեմ։ Այո, այո, կընտրեն Սամվել Կարապետյանը։ Ախ, չէ, եթե լավ բան է, միանշանակ, բա ոնց չեմ, բա կմիանանք անպայման։ Շատ հնարավոր է։